Նաև 1988 թվական շարժումը, երբ որ մենք հիշենք եւ վերհիշենք, դա հետո է եկել հանգել անկախության։ Ընդհակառակ հենց այդ շարժման կոնտեքստում էլ մեծ բանավեճ կար, կռիվ կար, կային անկախականներ, կային ոչ անկախականներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց մյուս կողմից էլ դա շատ լուրջ խնդիր է, շատ լուրջ խնդիր է պատմության եւ մեր հարաբերությունների եւ այստեղ ամենակարևոր մոդելը հայրենասիրության մոդելի մասին է հարցը։ Օրինակ ես չեմ լսել, որ մեզնից մեկը սեր արտահայտի Արագած Սարի նկատմամբ, եւ դա ինձ համար պրոբլեմա։ Ես ոչ մեկի տանը Արագած Սարի նկարը չեմ տեսել, որովհետև դա Հայաստանի Հանրապետությունն է։ Իմ տանն էլ չկա։